Ապօրինի պահ ողջ զենք զինամթերքի կամավոր հանձման ուղղությամբ ոստիկանության բացատրական աշխատանքները ցանկալի արդյունք են տալիս։ Օգոստոսի 15-ին ժամը 14:20-ին 911 զանգահարած անհայտ քաղաքացին հայտնել էր, որ Արցախյան պատերազմի մասնակից է եւ իր հետ բերած զենք զինամթերքը թողել է Ջերմուկ քաղաքի ծաղպավայր տանող ճանապարհի կիսակառույց շինությունում։ Ոստիկանության Ջերմուկի բաժնի ծառայողները նշված վայրում հայտնաբերել են SVD տիպի դիպուկահար հրացան, PSO-1 տեսակի օպտիկական սարքով և 7.62 մմ տրամաչափի 10 փամփուշտով լիցքավորված փամփշտատուփով, հակատանկային 1 նռնականետ, 1 PP61B օպտիկական սարք, 2 F1 նռնակ պայթուցիչներով, 5 նռնակի պայթուցիչ, մետաղյա տուփեր լցված 5.45 մմ տրամաչափի 366 և 7.62 մմ տրամաչափի 334 փամփուշտով, 12.7 մմ տրամաչափի 2 կրակոց, ինքնաձիգի 13 և SVD-ի 3 դատարկ պայեստատուփեր, ինքնաձիգի պայեստատուփերի պայուսակ, սաղավարտ և զրահաբաժկոն։ Կրկին հորդորում ենք ապօրինի պահվող զենք զինամթերքը կամավոր հանձնել ոստիկանություն, այդ կերպ կխուսափեք քրեական պատասխանատվությունից։